Ապրիլի 9-ին առավոտյան ժամը 9:15-ից մինչև ժամը 1-ը վարչապետը եղել է պետական եկամուտների կոմիտեում։ Այցելությունը սկսվել է Արարատյան Մաքսատան, ավտո Մաքսատնից, Մաքսային կետից։ Այնուհետև մենք ուղևորվել ենք ևս 4-5 հասցեներում տեղակայված պետական եկամուտների կոմիտեի տարբեր ծառայություններ։ Տարբեր ծառայություններում տեղեկատվական տեխնոլոգիաների վարչությունում, հարկ վճարողների սպասարկման հարաբերակցի բաժան մասնաճյուղում, Կոմիտաս 35 հասցեում տեղակայված խոշոր հարկ վճարողների և փոքր հարկ վճարողների վարչության վերլուծական կենտրոններում, այնուհետև Խորենացի 3, Խորենացի 7 հասցեում գտնվող մոնիտորինգային կենտրոնում, հեռախոսազանգերի կենտրոնում, այս ամբողջ այցելության արդյունքներով հետո պարոն վարչապետը իր տեսակետներն է հայտնել հանրությանը։ Ուրեմն դուք կենտրոնացել եք մի փոքր էպիզոդի վրա։ Ես Միվարքյան, ես պատասխանում եմ ձեր հարցին։ Հիմա տեսեք, դուք կենտրոնացել եք այն էպիզոդի վրա, որը ձեր կարծիքով ինչ առերևույթ, ինչ որ սենսացիա է պարունակում։ Թողեք, մարդկային ճակատագրի հարց չկա որևէ։ Միվարքյան, դուք մենք կարծեմ հարց ու պատասխան, հասա երկխոսություն չի։ Հարցը տվել եք, հիմա ես առաջարկում եմ, որ լսեք պատասխանը։ Միջև վերջ, կասեմ, ինձ թվում է կսպարիչ կլինի։ Այն, ինչ որ վարչապետը տեսավ ու իր դուրը չեկավ և վարչապետը որոշակի մտքեր արտահայտեց և կոչ կամ հորդորներ ասեց, կոչին և հորդորներին մեր աշխատակիցը պատասխանել է իր դիմում գրելով։ Եվ ոչ միայն տվյալ աշխատակիցը, այլ նաև ավտոմաքսատան պետը ազատման դիմում է գրել։ Այդ մարդկանց ընտրությունն է, մենք Մաքսային… Ես հիմա… Եթե դուք այլ հարց չունեք տալու, ես հիմա կգնամ ու հարց։ Ուրեմը ուրիշ հարցեր տվեք։ Ինչ, տեսեք, պատասխանատուն ես եմ, Միվարքյան, լսեք, ամենամեծ պատասխանատուն ես եմ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահն է պատասխանատվություն կրում ամբողջ այդ բոլոր ամեն ինչի համար։ Հիմա տեսեք, եթե ուզում եք կամ ակնկալում եք, որ ես դիմում գնամ հեռանամ, դա իմ համար կլինի փախուստ այն խոշոր կամ ահռելի պարտականությունները, որ վերցրել եմ իմ վրա, այդ պարտականություններից փախուստ կդիտարկվի։ Հետևաբար եկեք մի հատ պայմանավորենք, ես դիմում չեմ գրելու։ Ես վարչապետի կոչ հորդորին չեմ արձագանքելու իմ դիմումով, եթե դուք ուզում եք սենսացիա, ես ասեցի այդ սենսացիա։ Մնացած բոլոր աշխատակիցներին ոչ մեկ ոչ մի բան չի ասել, մենք իրավունք չունենք, ոչ ես, ոչ պարոն վարչապետ, իրավունք չունենք մարդուն ազատենք կամ չազատենք։ Հետևաբար, լսեք, ձեզ թվում է, որ խմբակով ասենց գորալով հարց տակ ավելի բան լսելի եք դառնում։ Ես կներեք ձեզ… Այո, եվ դա վարչապետի կոչ հորդոր է, դա ես հանձնարարական չեմ դիտարկում։ Ես բավարարել եմ աշխատակցի դիմումը, որի իր ընտրությունն է, Մաքսատան ղեկավարի դիմումը գրվել է, ես բավարարելու եմ… Անունը կասեք Անասյանը, պարոնանա… Միրզոյան Հայկ… Այսինքն ինքը նույնպես ազատվելու ես բավեցրած… Ինքը այդպիսի ցանկություն է հայտնել, որ ազատման դիմում է ներկայացնելու, և ես հարգում եմ իր որոշումը։ Օրինակ ես ազատման դիմում չեմ ներկայացնելու, ինքը ներկայացնելու է։ Այլ հարց, ավտոմաքսատան հետ կապված հարցերի չեմ պատասխանում։ Վարչապետ, ժողովուրդ, եկեք մի հոգի հարց տանք, մի կներեք, ներեցուցիկ։ Վարչապետը հայտարարեց, որ այսպես կանխատեսում կա, որ Սպայկայի հետ կարող է, եթե չեմ սխալվում, մինչև 40 միլիարդ դրամ հասնի այսպես գումարի չափը, որ Սպայկան հրաժարվել է կամ խուսափել է մուծել, եթե չեմ սխալվում, 30-40 միլիարդ խնդրում եմ, ուղեք և ձեր կարծիքով, ձեր կանխատեսմամբ, ձեր գնահատմամբ, որքան ի վերջո կհասնի վարչապետը ներկայացրեց իր թիվը, դուք էլ եք սպասում, որ օրինակ տնորենը խոսում էր մինչև 50 միլիարդի մասին, ասում էր այ գիտեք ինձ քննիչը, թե ձեր տեղակալը, կարծեմ ձեր տեղակալը իրեն ասել է այսպես անձնական զրույցում, որ հնարավոր է մինչև 50 միլիարդ հասնի։
Հարցը հետևյալն է, ձեր կանխատեսմամբ որքան կհասնի այդ գումարը սպայկայի հետ կապված։ Տվյալ թեմաների շուրջ կանխատեսում անելը ինքը ճիշտ չի։ Վարչապետը ուղղակի զրույցի ժամանակ տեսեք, ասեց 7, 14, 24, 30, ինքը թվեր հնչեցրեց, որպեսզի դուք կամ հանրությունը իմանա, որ այդ 7 միլիարդը, որը հաշվարկի հիմքում դրված է, դա ուղղակի 15 թվականին առնչվող հաշվարկ է։ 15 թվականին վերաբերող փաստաթղթերը ունենք, փաստաթղթերի հիման վրա այդպիսի հաշվարկ է կատարվել։ Բայց նաև կա 2.5 տարվա ժամանակաշրջան, որոնց փաստաթղթերը ձեռքբերման պրոցեսում ենք մենք, եւ այդ փաստաթղթերը ունենալուն պես հաշվարկներ կկատարվեն եւ հաշվարկների արդյունքը եւս կտեղեկացվի։ Բացառվում որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ես հասկանում ձեզ, պարոն Անանյան։ Ներողություն, չի բացառվում, որ այդ 7 միլիարդը կարող է աճել, ճիշտ եմ ձեզ ասում։ Ոչ միայն չի բացառվում, այլ կարծում եմ, որ աճելու է, որովհետև տեսեք, եթե մենք ունենք 3.5 տարվա ժամանակաշրջանին առնչվող այդպիսի առերևույթ հանցագործություն պարունակող ինչ-որ այդպիսի վարկագից, մենք այդ վարկագծի մենակ մոտ 30%-ը ժամանակագրական առումով, 30%-ը ոչ արժեքային առումով, 30%-ին առնչվող փաստաթղթեր ունենք, որոնց վերաբերյալ կատարել ենք հաշվարկներ։ Հաշվարկները ինչ դուրս ցույց կտա, ես դա չեմ կարող ասել։ Վարչապետի խոսքը ուղղակի դա բանի, բան տեղեկատվական ընդհանուր ինչ-որ մոտավորություն պարունակող բան էր, որևէ թվային բան չկա։ Հետապնդում է դա նկատմամբ եւ ինչու նախապես տնորենի կարծիքով դա հետապնդում չէ, եթե դուք ուշադիր եք լսել, դա հետապնդում չէ։ Եվ տեսեք, այստեղ շատ կարևոր բան կա, այստեղ ՊԵԿ նախագահական վարչապետը այս պահին այդքան էլ իրավասու չեն հանրությանը տեղեկատվություն ներկայացնելու, որովհետև արդեն իրավական գործընթաց է գնում։ Այստեղ ամենակարևոր մարդը քննիչն է։ Քննություն իրականացնող քննիչն է։ Տեսեք, չի դարձրում ձեզ հարցի պատասխանը։ Նա դասեք էլի։ Ամենակարևոր անձը այստեղ քննիչն է։ Քննիչն է քննության ժամանակ փաստական հանգամանքների վերաբերյալ իր դատողություններն անում, մասնագետների հետ հաշվարկներ անում։ Եվ եթե ինքը ունի այնպիսի համոզմունք, որ օրինակ տնորենի ազատության մեջ գտնվելը կվնասի քննությանը, ինքը այդպիսի միջնորդությամբ գնացել է դատարան, դատարանը այդպիսի որոշում է կայացրել, այսինքն իրավական գործընթաց է գնում, եւ իրավական գործընթացի վերաբերյալ ՊԵԿ նախագահական վարչապետը որևէ գնահատական չեն կարող տալ։ Հետևաբար, քանի դեռ քրեական գործը քննվում է, քանի որ քանի դեռ քննություն է գնում եւ քնչական գործողություններ դեռ կատարվելու են, հավանաբար, եթե քննիչը այդպիսի անհրաժեշտություն ունենա, մենք այսօր ամենակարևոր անձը քննիչն է, բոլորս կախված են քննիչի որոշումներից, եւ քննության առնչվող տեղեկատվության կա թույլատրելության շրջանակ։ Ես կարծում եմ, որ թույլատրելության շրջանակներում ասեցի այն, ինչ որ կարող էի։ Պարոն Արանյան, պարոն Ղազարյան դերևս հայտարարել է։ Կներեք, դեր հայտարարեց պարոն Ղազարյանը ընկերության տնօրեն սպայկայի, որ դեռևս նախորդ տարվա օգոստոսին, երբ ընկերության բարկային հաշիվներն էին զառեցվել, ստիպած եղան վճարել ՊԵԿ-ի կողմից չհիմնավորված 2 միլիարդ դրամի հարկային պարտավորությունները, ինչի հետո նոր քրեական հետապնդումը դարձվեց։ Դուք արդեն հիմնավորեին այդ Ես այդ հարցին չեմ էլ անդրադառնա ընդհանրապես, որովհետև էլի կար քրեական գործ, քրեական գործը մի պահ կասեցվեց, քրեական գործից առանձնացվեցին որոշ դրվագներ, եւ այդ դրվագների վերաբերյալ կազմակերպությունը ներկայացրել է ճշտված հաշվարկներ։ Այդ գումարները պետական եկամտների կոմիտեի կողմից չեն առաջադրվել իրենց։ Կազմակերպությունը ինքը իր վարկագծով, այսինքն ճշտված հաշվարկ ներկայացնելով, ինքն է հայտարարագրել այդ պարտավորությունները։ Հիմա եթե իրան թվում է, որ այդ ինքնահայտարարագրումը եղել է մեր ճնշման ներքո, ինքը նույն հաջողությամբ կարող է ինքնահայտարարագրել նորից, եւս ճշտված հաշվարկ ներկայացնի եւ օրինակ 10 միլիարդով պակասեցնի իր հարկերը, բայց ամեն մի գործողություն, ամեն մի վարկագից պետք է ունենա իր գնահատականը եւ ոչ մենակ տնտեսագիտական, նաեւ քրեա իրավական։ Պարոն Անանյան, դեսել ասուլիսի ժամանակ պարոն Ղազարյան անընդհատ սլակներ ուղում էր դեպի գրին պրոդուկտ, ասում էր ինչի ՊԵԿ-ը չի գնում իրանց այդ հարցերը ուղի։ Այնպես հիմա ձեզ ձեզ թվում է ես այդ հարցին դի պատասխանեմ։ Ինչ գիտեք, գնում ենք, չենք գնում, ուր են գնում։ Ես ձեզ ասեցի, թույլատրելության շրջանակներում ես այդ տեղեկատվությունը ասել եմ։ Հայաստանյան վարչապետը ձեզ հանձնարարել է միջոցներ ձեռնարկել ավտոմաքսատունը Գյումրի տեղափոխելու համար։ Արդյոք աշխատանքը սկսվել է։ Վարչապետի հանձնարարականը մենք ընկալել ենք այսպես։ Քննարկել ենք այդ հարցը վարչապետի հետ, եւ վարչապետի հանձնարարականը կոնկրետ իմ հետ քննարկման ժամանակ այսպես ա եղել։
քննարկեք Գյումրի տեղափոխելու հնարավորությունը։ Այսինքն մենք այդպիսի տնտեսագիտական կամ տնտեսական կամ երկրի տնտեսության զարգացման առումով Գյումրի տեղափոխելը ինչքանով է նպատակահարմար։ Հիմա մենք որոշակի ժամանակ հետո վարչապետին ներկայացնելու ենք մեր տեսլականը։ Մենք կարող ենք չսահմանափակվենք օրինակ Գյումրիով, մենք օրինակ կարող ենք առաջարկենք 3 դիսլոկացիոն այդպիսի պրոֆեսիոնալ մաքսատների բացման առաջարկ անենք, որը կապված կլինի նաև եւ լոգիստիկայի հետ, եւ տարբեր տարածաշրջանների տնտեսական ակտիվությունը զարգացնելու հետ։ Ես սա ասեցի, չի բարդացվի, եթե Երևանից հանվի, այսինքն տեսակետ կան, չի վերաբերյալ, հանձնարարականի վերաբերյալ, որ ինձ հանձնարարել են, որ մի հատ տեսնենք դա հնարավորություն կա, թե չկա։ Հավանականությունը ես չեմ կարող իմ ասեմ, որովհետև մենք աշխատում ենք մեր պրոֆեսիոնալները նստած, հիմա լոգիստիկայի ամբողջ բանն են անում, գնահատականն են տալի, այդ թվում նաև տնտեսության զարգացման հնարավոր միտումներն են տեսնում, թե տարածաշրջանային առումով այդ 3 օրինակ մասնագիտացված մաքսատները որտեղ ապետ դիսլոկացիոն առումով տեղակայել։ Ես չեմ լսում այդպես։ Աշխատակիցները ներկայացուցիչները այսինքն իրականացնում։ Դու կարծում ես, որ 100 հոգով պետք է գնային։ Համավորներն ասում էին, այդ ինչ էր եղել զինվածքում, որ 40 հոգով են գնացել։ Դե զինված խումբ էր, թե զինված խումբ չէր, քննիչը այդպեսի որոշում է կայացրել, մտել է դատարան, սանկցիա վերցրել եւ կատարվել է քննչական գործողություն։ Քնչական գործողությունը կատարելու համար մասնագետները գնահատել են, պետք է 4 հոգի, 40 հոգի թե 140 հոգի։ Եթե որոշում կայացվեր, որ 1000 հոգի ա պետք, մենք այդ ռեսուրսն էլ ունենք տրամադրելու համար։ Ինչ խնդիր կարող եք ասել, ինչ է արձանը։ Մի հատ խնդրում եմ լսեք, էլի, իմ կարծում եմ, որ բավականին հասկանալի եմ ասում։ Քննիչի որոշմամբ կատարվում են քնչական գործողություններ։ Ինչ կա, ինչ կարծիքի եք, թույլատրելության շրջանակներից ավել տեղեկացում կարող եմ ձեզ ասել, թե չէ։ Ով Ադամավարի հետո տեսնես։ Պարոն Անանյան, այսպեսի մի հարց։ Ես էլ կենցաղային ընդհատեցի։ Պարոն Անանյան, տեսեք, հետ պարբերականը, պարոն Անանյան, հետ պարբերականը գրեց ՀԴՄ կտրոնների հետ կապված, որ ՊԵԿ-ը փաստորեն ինքնարժեքից 70% ավել, հա, վաճառել այդ ՀԴՄ ներողություն, ՀԴՄ սարքեր, այնուհետև խնդրել են ձեզ հրապարակել իրական գնման գինը, դուք հրաժարվում եք։ Չեն հրաժարվել, տրամադրել ենք։ Չէ, գրավոր տեղեկատվություն ենք տրամադրել բոլորը։ Ես հարցը սավալում ներողություն եմ խնդրում, պարոն Անանյան, ըստ որի այդ գնի տրամադրումը կապ ունի ազգային անվտանգության հետ եւ փաստորեն հրաժարվում եք հետքին տրամադրել, թե որքանով եք չինական այդ ընկերությունից ՀԴՄ սարքերը ՊԵԿ-ը գնել։ Այստեղից երկու հարց. Ինչու է ՊԵԿ-ը 70% ինքնարժեքից բարձր, հա, վաճառում, եւ ինչու է հրաժարվում ըստ հետքի իրենց տրամադրել այդ գինը, գնման գինը, որքանով է Հայաստանի Հանրապետությունը ձեռք բերել այդ սարքավորումը։ Տեսեք, դուք ասացիք տեղեկատվություն, որը ես չեմ հաստատում, տեղեկատվության հիման վրա տվեցիք մի քանի հարց, որին պատասխանել չեմ կարող, որովհետեւ ես չեմ կարող ասել ինչու եմ այդ ինչու ենք այդպիսի որոշումներ կայացրել, որտեղ ձեր հարցի նախաբանում կար չճշտված տեղեկատվություն։ Ես ձեզ ասում եմ հետեւյալը. միջին ինքնարժեքը մենք ձեռք ենք բերել ժամանակին, տարիներ առաջ, ձեռք ենք բերել երկու կազմակերպություններից։ Կազմակերպությունների ձեռքբերման գործընթացը ինքը գաղտնի է, որովհետև գաղտնի որոշումներում է եղել։ Հիմա կա այդպիսի տեղեկատվության մի ծավալ, որը հրապարակել չենք կարող, բայց մենք ասել ենք, որ դրա միջին ինքնարժեքը այդ երկուսը իրար հետ կազմել է 158,000 դրամ։ Հիմա որտեղից են իրենք վերցրել, որ 70%-ով ցածր է։ Ես չգիտեմ։ Ես հերքում եմ, որ մենք նման տեղեկատվություն ենք տվել։ Չէ, հարցը հետևյալն է, որ 70% ՀԴՄ սարքերը 70% ինքնարժեքից ավելի թանկ գնով են առաջարկվել Հայաստանի ասում։ Ինչը հերք եմ ես։ Համապատասխանի իրականություն։ Ես այդպիսի քննություն չեմ կատարել, որ հերք եմ կամ չհերք եմ։ Ես չունեմ տեղեկություն, որ այդպիսի առերևույթ հանցագործություն է տեղի ունեցել, որպեսզի քննության ենթակա առարկա դարձնեն։ Պարոն Անանյան, հանձնարարելու եք ուսումնասիրեն այս տեղեկությունը, արդյոք 70% ինքնարժեքից 70% բարձր գնով է ՀԴՄ սարքերը վաճառվել։ Բախեր 60,000-ի մասին է խոսքը, երբ որ առաջ չկա նման տեղեկատվություն։ Այդ տեղեկատվությունը լրատվության կողմից տարածված տեղեկատվություն է։ Ես կարող եմ խոստանալ, որ մեկ անգամ եւս կհանձնարարեմ, որ մի հատ տեսնենք։ Կա օրինակ հանցագործության կատարման վերաբերյալ հայտարարություն տալու անհրաժեշտություն։ Ես սա կարող եմ խոստանալ։ Բայց փուտնո, որը համարում է, որ սպայկային դառնում է մրցակից եւ ինքնավորոշելու արդեն մթերում իրականացնել, եւ նաեւ որ սպայկան այլևս մթերումներ չի անելու, եւ բեսֆուդն է հայտարարում, որ
Ես չգիտեմ ով է հայտարարում եւ ինչ է հետահայտարարում։ Best Food առաջի անգամ եմ լսում այդ ընկերության մասին։ Եվ տեսեք, մենք Spike-ի ղեկավարության նկատմամբ նրանց արարքների քրեայիրավական գնահատական տալու քննություն ենք իրականացնում։ Եթե տնտեսագիտական կողմը նայենք, մենք օրինակ որպես կառավարություն ամեն ինչ կանենք, որ Spike-ան եւ անելու ենք, որ Spike-ան որպես տնտեսավորող սուբյեկտ իր գործունեությունը շարունակի։ Բայց այդտեղ դիլեմայի առաջ ենք մենք կանգնած։ Այո, մենք չենք ուզում, որ Spike-ան որևէ ինչ որ բաների խաթարվի իր գործունեությունը, բայց գործունեությունը չխաթարվելու նախապայման որպես ընդունելը, որ նաև քրեայիրավական գնահատական չպետք է տանք ղեկավարության վարկագիծը նախքին, մենք պատրաստ չենք այդպիսի կոմպրոմիսի։ Հետևաբար, ես ձեր հարցը այսպես կպատասխանեմ։ Տնտեսությունը եւ ընդհանրապես ազատ շուկայական հարաբերություններում կա մրցակցություն։ Մենք կուզենք, որ առողջ մրցակցության շրջանակներում որևէ գործունեություն չլինի ճիշտ եւ օրենքով աշխատող եւ թափանցիկ խաղացողներով։ Այսքանով կասեմ։ Ինչ։ Գործադուլը։ Այսինքն, ես տեղակ չեմ, դեզանց եմ լսում։ Գրանք տեսնեմ ինչ գործադուլ։ Մի վայրկյան, ախր ես այդքան ներքևի ծառայողական քննություն է անցանում, ծառայողական քննության արդյունքները դեռ ինձ չեն ներկայացրել, տեղեկացություն չունեմ։ Ինձ զեկուցել են նախնական անձանց շրջանակ կա, թե ովքեր են, մենք կպարզենք ով է իրականում։